երիտասարդական թևի հետ մի փոքր ակցիա ենք կազմակերպել Հանրապետական կուսակցության գլխավոր գրասենյակի մոտ, այսինքն Մելիք Ադամյան փողոցի վրա։ Ոստիկանության ուղեկցությամբ մենք եկել ենք մի քանի հարյուր հոգով, նախապես ոստիկանության տեղյակ պահելով, որ մեր ակցիան բացառապես խաղաղ բնույթ է կրում և որևէ շենքի կամ շինության կամ ճարտարապետական կառույցի կամ ինչ-որ փաստաշենքի վրա քար նետելու կամ, ասենք, հոդածրեր նետելու կամ նմանատիպ ինչ-որ բան անելու խնդիր չունեն։ Մենք ուղղակի հայտարարություն ունենք արտարում Հանրապետական կուսակցությանը, որ վերջիվերջո պետք է լսեն, ու այդ հայտարարությունը կապված է զուտ հանրապետությունում ներկայիս տիրող իրավիճակի հետ և վաղվա օրվա մեր բաների հետ, սպասելիք վտանգների հետ։ Մենք այնտեղ ոստիկանության ուղեկցությամբ այդ ակցիան նորմալ արել ենք, ավարտել ենք, ես ոտքով քայլել եմ դեպի Աբովյան փողոց, որ վերադառնամ տուն։ Միլանո խանութից մի քիչ ես Միլանո չէ, նույնիսկ դարձել, վերջին։ Բանի դիմաց, կաֆեի ո՞րն էր, Մարկո Պոլոյի դիմաց, այդտեղ բան կա, նոր շինարարություն անում, մետաղից ցանկապատներ ա կապած։ Այդտեղ ես նկատեցի, որ այս Մելիք Ադամյանից շարժվեցի, երեք-չորս հոգի այդ պատի անկյունից վեր շարժվեցին ոտքով։ Մեկը ձայնից շուռ եկա, տեսնեմ, որ իրենք են, էլի։ Հա։ Մոտեցա, բա, Սմբատ, այնտեղ եմ ուզում մոտենամ, այնտեղ հարմար չէր, այստեղ մոտեցա, կարևոր բան եմ քեզ ասելու, ու ձեռքով կամաց-կամաց հրում ա դեպի այդ մետաղի դարպասից ներս, որտեղ որ շինարարական բան է, հա։ Ասի, եթե ասելու բան կա, ստեղ ասա, ինչ ես սպառնում։ Զգում եմ, որ ինչ-որ, ու իրանք են երկու-երեք հոգի են արդեն։ Հա։ Ասես, թափով հրեցին, այդ ցանկապատից ներս մտցրեցին, պատահ մի անձնավորությամբ տեսա, որ ճանաչում եմ, երկար տարիներ առաջ եմ հանդիպել, չգիտեմ, դա որտեղ է, ինչ է։ Անունը Տիգրան ա, նախկինում, բան, Հայրապետյան Ռուբենի բանն էր, Տիգրան էր։ Այդ Տիգրանը ձեռքը գցեց, այս վզովս բռնեց, ասաց, «Այ հիմա կբացատրեմ քեզ ինչ ենք անում», սկսեցին չորս կողմից հարվածներ տեղադրել։ Ճիշտ է, տաղավարի ասեմ, ես էլ պակաս չեմ մնացել, բայց դե ամեն դեպքում նրանք վերցրել։ Այսքանը, հիմա թե դա, տեսեք, ասենք, ես անընդհատ լիամեր բաներ եմ ստանում, ինֆորմացիա եմ ստանում, քաղաքականացված է, քաղաքականացված չի։ Նախ ասեմ, որ ես Հայրապետյան Ռուբենի հետ անձնական որևէ խնդիր չունեմ, որևէ տալու առնելու բան չունենք իրար, ասեմ ուղղակի ասեմ, որևէ վիճաբանություն մեր մեջ չի եղել, բացառությամբ, որ 3 ամիս առաջ, 3 ամիս առաջ, այս զուտ քաղաքական թեմաներով գիշերով իմ ու իր հետ բանավեճ ա եղել։ Եվ ինքը այն ժամանակ բան արել, որ սպասի կտեսնես, դե հիմա ես չեմ ուզում ասեմ 100% ինքն ա, թե ինքը չի, որովհետև կոնկրետ փաստեր չունեմ, բայց որ կոնկրետ փաստ ա, որ Տիգրանը իր թիկնազորից, հիմա չգիտեմ, թիկնազորը չի, այդ մարդուն ես ճանաչում եմ որպես Հայրապետյան Ռուբենի թիկնազորի անդամ։ Այսքանը։ Քանի հոգով էին, ասեք։ 6-7 հոգի։ Նշում էին, որ վկայական են ցույց եղել, հա։ Այդ վկայականների, իրենք ինձ վկայական ցույց չեն տվել։ Այնտեղ ասում են, մի հատ վերագրող տղա ա մոտեցել իրանց, որ ինձ օգնի, այդ ծեծելու պահին, իրանք ասել են, ոստիկանությունը միջոցառում ա անցկացնում, մենք ոստիկանությունից ենք, կամ ինչ-որ միջոցառում ենք անցկացնում։ Քարով էլ է հարվածել։ Դա ավելի լավ բան արել։ Դուք անցեք ինֆորմացիան, դուք Բա շատ լավ։ Այսինքն հայտարարության գլխավոր բանն էր, որ սա միանշանակ Ազգանունը քաղաքական, գիտեք, եթե ներեք, Տիգրանի, Տիգրանի Չգիտեմ, ազգանունը չգիտեմ։ Լավ, ժողովուրդ։